Ողջունում եմ բոլորին իմ ալիքում, ժողովուրդ ջան, ձեզ եմ ներկայացնում նոր կայք, նոր խաղ, կլադայի սկայծելի, սա VIP կլասի կայքա իմ համար և ձեզ առաջարկում եմ նայեք ես տեսանյութը միջև վերջ, որպեսի անհասկանալի հարցեր չլինեն կամ անհասկանալի ինչ-որ բաներ չլինեն կայքի հետ կապված և միացեք իմ թիմին և կմասնակցեք այդ նույնպես մոտակա խաղարկությանը, խաղարկությունը լինելու կապված երկու կայքի հետ։ Դրանք արդեն ժամանակի ընթացքում ես կհայտնեմ ձեզ։ Так, միանում եք իմ Telegram-ն ալիքներին եւ chat-ին, հեսա ինչպես գումար աշխատել Interpro 390 հոգի եւ մեր chat-ը 75 հոգի արդեն մարդ կա, երկուսի ես երկու chat-երի link-երն եք տանել նկարագրությունների բաժնում, անպայման միացեք, որպեսզի բաժ տանեք նորությունները։ Իմ Telegram-ն ալիքում ես հայտնել եի կայքի մասին, ամսի 9-ին հենց հայտնել եմ այդ կայքի մասին, так նաթ մտնենք Smart Money Broker, կստացի կայքն էլ շատ լավը, կլադը իսկացելի հեսա։ Ամսի 9-ին ես ասացի, որ կայքը բացվել է եւ արդեն մի քանի հոգի մտել են այս խաղ եւ եկեք տեսնենք ինչ է կատարվում։ Ընդհանրապես Վիսյոլի Ռեբակի խաղը ինձ թվում է բոլորը դա հիշեք, կայքը միջև հիմա էլ աշխատում է եւ իմ կարծիքով մոտակա 1 ամիս 1 ամիսը դեռ հələ կաշխատի նորմալ, իսկ 1 ամիս հետո չգիտեմ ինչ կլինի, բայց ամենայն դեպս հիմա իրանք էլի ակտիվ աշխատում են եւ բոլորը ստեղ վաստակում են գումար։ Այստեղ էլի հավաքում ենք այս ձկներ, ծախում ենք եւ վաստակում ենք գումար։ Так, եւ հիմա երկրորդ կայքն է բացվել, կլադա իսկացելիա կոչվում։ Կայքը մեզ տրամադրում է 120% ամսական գումար, այսինքն եթե դուք ներդրեցիք 100 ռուբլի, դուք ստանալու եք 1 ամիս հետո 120 ռուբլի։ Չնայած չեք կարա 100 ռուբլի ներդնեք, որովհետև 500 ռուբլի է, այսինքն մինիմում մաքսիմում չկա այդտեղ, մի հատ ցելի 500 ռուբլի պետք է դնեք, որպեսզի աշխատի եւ կա նաեւ Սբերկասա, այսինքն մի հատ հնարավորություն, դուք ներդրում եք կատարում սկսած 10 ռուբլուց, միջև 500 ռուբլի է սպայդրությամբ եւ ստանում եք 150% 100 օրվա ընթացքում։ Այսինքն երկու հիմա հնարավորություն կա կայքում գումար աշխատելու։ Առաջինը գնում ենք մենք այս պերսոնաժներին, որոնք էլ բերում են մեզ գումար 30 օրվա ընթացքում, օրինակ 500 ռուբլիով գնում ենք եւ մի ամիս հետո մեր 500-ը դառնում է 600 ռուբլի։ Եվ այս Սբերկասան, որտեղ մենք ներդրում ենք կատարում եւ ստանում ենք 150% 100 օրվա ընթացքում։ Так, կայք աշխատում է երկրորդ օրը, ես 99%-ով ասում եմ, որ կայքը ոնց Վիսյոլի Ռեբակին է խաղացել, ոնց ինքն է աշխատել, տենց էլ ինքն է աշխատելու, այս կլադա իսկացելին ավելի պերսպեկտիվ է հիմա, ավելի շատ մարդիկ են ստեղ աշխատում, քան Վիսյոլի Ռեբակի խաղում, 159 օր արդեն Վիսյոլի Ռեբակին խաղում է, համարյա թե կես տարի արդեն աշխատում է կայքը եւ ես իմ թիմը բավականին լավ գումար ենք վաստակել այս կայքում, ես ինքս հիմա ստանում եմ մոտավորապես 450 ռուբլի օրեկան, նո դեթ գումարի կեսը տենց ուղարկում եմ ես պերսոնաժներ եմ գնում էլի, կեսը կանխիկացնում եմ եւ այլն եւ այլն։ Ես հիմա նպատակ ունեմ կլադայի սկացելի կայքում աշխատեմ 10000 ռուբլի մինիմում, ես նույնպես իմ ռուսական ալիքում նկարել եմ արդեն վիդեո այս կայքի մասին, ընդեղել եմ հայտնել դրա մասին, իմ նպատակը, առաջին նպատակը վաստակել ստեղ 10000 ռուբլի։ Հիմա ամեն գնով ես պիտի անենց անեմ, որ 10000 ռուբլի աշխատեմ, դա տենց չի, տենց մեծ գումար է, բայց առաջի պլանկես էտա 10000 ռուբլի։ Նաև ասեմ, որ իմ թիմի համար կա ապահովագրություն, ես ասել էի, որ ապահովագրություն չի լինելու իմ ալիքում, իմ կայքում, բայց ոնց հասկանում եմ, ապահովագրությունը շատերի տա մոտիվացնում եւ ով իմ հետ աշխատել է գիտի, որ ապահովագրությունները վճարել եմ միջև վերջ, ճիշտ է մի քիչ զաձերշկայով, բայց ով որ գումար էր կորցրել, հաստատ ստացել է իր գումարը հետ եւ այս պային ես խաղում եմ, ես ապահովագրում եմ ձեր գումարները, առաջիկա 1 ամիսը ես ձեր գումարները, ներդրած գումարները ապահովագրում եմ, այսինքն եթե առաջիկա 30 օրվա ընթացքում խաղը չվճարեց, հա, եւ դուք ներդրում ունեցաք այս խաղում իմ ռեֆերալնի սիլկո, իմ ռեֆերալնի սիլկը կթողնեմ նկարագրությունների բաժնում։ Եվ կորցրեցի գումար, ես վերադարձնեմ ձեր բոլոր գումարները։ Եվ եկեք հիմա, ոչ թե բոլոր գումարները, այլ 5000 ռուբլի հիմա ստրախավոյի ֆոնդ ունեմ, 5000 ռուբլին կբաժանվի իմ բոլոր թիմակիցների մեջ։
Так, եթե հարցեր կլինեն, անպայման դիմեք ինձ Telegram-ով կամ Instagram-ով եւ եկեք հիմա տեսնենք ինչա մեզ տրամադրում կայքը։ Նախ մտնենք նորություններ, չէ, մի հատ մտնենք մեր պրոֆիլ, ես ուզում եմ ձեզ ցույց տամ իմ լիշնի կաբինետը, 1000 ռուբլի ես ներդրում եմ կատարել, հիմա մաքսիմում կարաք 1000 ռուբլի ներդրում կատարեք, նո կարաք ավելին կատարեք, բայց 1000 ռուբլին կարաք գործի մեջ դնեք, ցենց ասած։ Ես հիմա ունեմ 500 ռուբլի Սբեր կասայում։ Տենք ասում եմ, ինչքան ներդրում կարող եք կատարել այս պայդրությամբ եւ մենք ստանում ենք 1.5% օրական գումար։ Այսինքն 500 ռուբլուց ես ստանում եմ մոտավորապես 7.5 ռուբլի, հա։ Դակ 500 անգամ 0.015, հա, 7.5 ռուբլի։ 7.5 ռուբլի օրական ես գումար եմ ստանում 500 ռուբլու ներդրումից 100 օրվա ընթացքում եւ ես էլ անգամ 100 ենք անում, այլ մա 750 ռուբլի, այսինքն 150% գումար։ Եվ նաև կարտանա, կարտայում ես ասացի, որ էսի մեր կարտենա Ժորջան առաջի ուրովեննա հիմա մեր մոտ բաց։ Մենք ստեղ աշխատում ենք, ասենց բացում ենք զամոկներ ամեն օր, ամեն 24 ժամ մեկ ձեզ տրվելու այդ զամոկները, ու ոչ թե զամոկներ, այլ հնարավորություն բացելու այդ զամոկները։ Եվ այդ զամոկների մեջ կա տոկոսներ, դա այն տոկոսներն է, ձեր ներդրած գումարի տոկոսներն է, այսինքն եթե ես 500 ռուբլի ներդրում եմ կատարել եւ ինձ մոտ բացվել է 5%, այսինքն ես 25 ռուբլի այդ պահին ես ստանում իմ կանխեկացման բալանսի վրա։ Այստեղ կա Pakupki, Vivid ռեկլամնի։ Vivid-ի վրա եք մենք ստանում եւ այդ հավաքած գումարը կարող կանխեկացնեք միանգամից։ Ինքը ընդհանրապես ոնց է, այստեղ մի հատ օրինակը կա, այս ասենց է բերում, կարող օրինակ զամուկը բացեք, բանալի բերի, ասացի բանալին ինքը լավ մեծ հնարավորություն է տալիս ձեզ։ Բանալին բացումը նոր էտապներ, նոր շրջաններ եւ իրոք հետաքրքիր է խաղում աշխատելը։ Այստեղ Eldorado էլ կա, առանցին երկու գլուչ կա, մեկը սովորական գլուչն է, մեկը VIP գլուչը, VIP գլուչով մենք բացում ենք այս Eldorado-ն, իսկ Eldorado-յում այնտեղ հենց բանն է իրականացվում, ինքը ավելի շատ գումար է բերում, քան սովորական է ստանդարտ կարտը։ Ու այսպես մենք պիտի հենց քայլ առ քայլ գնանք ու հասնենք 20-րդին, չգիտեմ, այդքան կայքը կաշխատի թե ոչ, որովհետև հաշվի առեք, որ ամեն մի ռուբլը ինքը իր մեջ տրամադրում է, այսքան 30 օր։ Այսքան 30 անգամ օրինակ 20, հա։ Եվ այդպես այդքան օր կայքը պիտի աշխատի, որ մենք հասնենք 20-րդ ռուբլին։ Չաշված որ Eldorado-ն կարողա շուտ բացվի եւ տենց ունենանք բավականին լավ գումար։ Նաեւ ասեմ, որ ադմինիստրատորները ասացին, որ շուտով կլինեն նաեւ մենյուում փոփոխություններ, ավելի ճիշտ ավելի շատ ինչ որ համակարգեր կավելանան, ոնց որ Visio Derby-ի խաղում է, այդտեղ հիշում եք, որ իրանք ամեն ամիս տրամադրում են մեզ իրանք պլանը, այդ ամսվա պլանը, իրանք ինչ գործողություններ են կատարելու եւ ինչեր են անելու մեր համար։ Ստացի Visio Derby-ի խաղի մասին ասեմ, որ դեռ ուշ չի ներդրում կատարել, կարակ ներդրում կատարեք Ռիբակի X2 օրինակ խաղի մեջ, այդտեղ էլի գնեք սրանք եւ այտենց վաստակեք գումար, բավականին լավ գումար ամես տրամադրում էլի Visio Derby-ի խաղը, ընդհանրապես 20 օրվա ընթացքում 120% գումար մեզ տալիս է, իսկ Lada Iskatel-ը օրինակ 30 օրվա ընթացքում է տալիս, բայց հաշվի առեք, որ ավելի լավ ունենաք ներդրում երկու կայքերում էլ, որպեսզի երկու կայքերում էլ դուք լավ խորացնեք ձեր հնարավորությունները, ձեր աշխատանքը եւ վաստակեք գումար։ Այստեղ կա աուկցիոն Nostradamus, Nostradamus-ը այստեղ շատ հետաքրքիր խաղ է, օրինակ կարաք ստավկա դնեք օրինակ Bitcoin-ի վրա, Bitcoin-ը օրինակ առաջիկա խոսքի 5 րոպեն, հա, ինքը վերև կհելնի թե ներքև, դուք ստավկա եք դնում եւ եթե ճիշտ գուշակեցիք 70% ոնց որ գումար եք շահում, այսինքն եթե 10 դրեցի ես 17 կշահեմ, եթե 5 րոպե հետո կամ կարող դնեք մի ժամ հետո կամ չգիտեմ ոնց էս հարմար կլինի, այս ստավկից վիշը կամ նիշը պիտի դնեք եւ այդպես տեսնեք ինչա կատարվում ու այդպես վաստակեք գումար։ Երևի թե վсё, Ժորժ ջան, ամեն ինչ ասացի, հա, մեկ էլ after effect-ը եմ դրել, այստեղ իմ թիմի համար, իմ թիմում կա 12 հոգի է սպայդերությամբ, բայց հեսա մեծ թիմ եմ հավաքելու, ունենց հա, ձեզ եմ հրավիրում, շուտով կլինեն նաև մրցույթներ, բոնուսներ է Sky-ի հետ կապված, հենց որ ակտիվ եղեք ու որպեսի վաստակենք լավ գումարներ։ Նաև իմ մոտ հեսա սխեմա պիտի նշեմ էլի գրեմ, ինչպես այդտեղ ավելի արագ գումար վաստակել, քան մնացածը։ 50% ռեվբեք եմ դրել, այսինքն դուք կստանաք նաև հավելյալ 2% բոնուս իմ կողմից, եթե օրինակ կատարեցիք ներդրում 1000 ռուբլի, դուք միանգամից 20 ռուբլի կանխեկացման վրա գումար կստանաք ինձնից։
Եվ նաստրոյքի բաժնում, հա, ոնց է ներդրում կատարում, պապոլից եք սխվում, նշում եք, որտեղից եք ուզում ներդրում կատարեք, ես օրինակ հեսա, քիչ-քիչ, հենց հավաքել եմ իմ 1000 ռուբլի ստեղ, եւ տենց արդեն գնել եմ իմ Սբերկասան եւ կարտան գնել եմ։ Payeer-ից, FreeCash-ից, Yandex-ից, Kiwi, Visa, Mastercard, Steam-ից դաժե, Megafon, Beeline, տենց հնարավորություններ կա ներդրում կատարելու։ Երևի թե всё, surfing-ել կա, books-ել կա, կարաք վաստակեք առաջիկա ձեր տենց առաջի գումարները առանց ինչ-որ ներդրումների։ Եվ այդպիսի բաներ։ Silk-ն կլինի ռեգիստրացիայի նկարագրությունների բաժնում, հաջողություն եմ ախտում բոլորիդ։ Բաժանորդագրվեք իմ մալիքին, որպեսզի բաշ թողնեք նոր վիդեոներ։ Հաջողություն բոլորիդ։